Որն է իմաստը ընդհանրապես ձեր դատախազություն դիմելու։ Պարզ չէ, որ իմ քայլի պատգամավորներից եւ որևէ մեկի նկատմամբ, արդարադատության նախարարի նկատմամբ, թվարկում է ինքներդ կարող եք շարունակել, քրեական գործ չի հարուցվելու։ Եվ որն է իմաստը դիմելու մի դատախազի, որին չեք վստահում դուք։ Գուցե այս փուլում չիրականացվի, գուցե դուք ճիշտ եք եւ իսկապես այդ հետապնդումները չիրականացվեն, բայց առնվազն փաստերը պետք է արձանագրվեն։ Եվ երկրորդը, դատախազությունով չի սահմանափակվելու այս գործընթացը։ Դրան կհաջորդի դատական բողոքարկումները։ Այնուամենայնիվ եկեք հույս ունենանք, որ դատախազությունը կգտնվի իր դիրքում եւ կիրականացնի այս քննությունը։ Եվ բացի այդ, իրավական գործընթացում այլ տարբերակ չկա, քան դիմել հենց դատախազությանը։ Իհարկե կարող են նաև հատուկ քննչական ծառայություն դիմել, բայց այստեղ դատախազությունը ավելի մեծ պետական ակտիվներ եք սպառում, որ վաղը դիմեք մի հետ։ Անհրաժեշտության դեպքում իհարկե դա չի քննարկվել այս պահին, բայց անհրաժեշտության դեպքում այո, կդիմենք նաև մի հետ։ Եվ ամենակարևորը, որ այս ամբողջը պետք է, ինչի ասեցի, պետք է արձանագրվի, որովհետև եթե ոչ այսօր, ապա շատ շուտով առնվազն հաջորդ իշխանության ժամանակ այս քրեական գործերը ամբողջությամբ եւ օբյեկտիվորեն կքննվեն եւ մեղավորները կենթարկվեն պատասխանատվության։ Բացի այդ, սա նաեւ կոչ է քաղաքական իշխանությանը սթափվելու եւ կանգ առնելու, տեսնելով թե ինչ հանցագործություններ են թույլ տալիս իրենք։ Ամեն օր օրվա ամենակարևորից առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։